Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է, մեր հանապազորյա հացը տուր մեզ այսօր, և թող մեզ մեր պարտքերը, ինչպես և մենք ենք թողնում մեր պարտապաններին, և մի տանիր մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, քանզի քոնն է արքայությունը և զորությունը և փառքը հավիտյանս։ Ամեն։ Պահպանիր հայոց ազգին, զորացրու և պայծառեցրու մեր եկեղեցին, որ միշտ քո ճշմարիտ խոսքը քարոզի հայոց մեջ ու աշխարում, ավելացրու հույսը, հավատը և սերը մեր բոլորի մեջ, որ մասն են քո ընդհանրական եկեղեցու, Քրիստոս հայո ճանապարհորդությունը կարող է տևել երկար, կարող է տևել կարճ,
բայց մարդը այդ ճանապարհը պիտի անցնի այդ ընդդրդուկով, առավել ևս քրիստոնյա, որ այդ ճանապարհի գիտակցությունը ունի և այդ ճանապարհի հարթված լինելու երջանկությունը ունի, որովհետև այդ ճանապարհը բացված է, մինչև քրիստոս փնտրում էին և չէին գտնում, ինչպես Տերն ասում է, լայն ճանապարհի վրա էին խապվում, որը տանում է դեպի անդունդ, իսկ դեպի փրկություն տանող ճանապարհը նեղ է, և քչերն են գտնում այդ. Բայց մեր գործը հեշտացած է այդ նեղ ճանապարհը գտնելու, որովհետև Քրիստոս ուղենիշ է, ուղեցույց է, հարոս է, և պետք է գնալ դեպի այդ հարոսը. Այդ